Հիմա ինչ իմաստ ուներ գալ ու խոսել հոկտեմբերի 27-ից, Վազգեն Սարգսյանի անունը տալ։ Ինչ իմաստ ուներ։ Հո մազոխիստ չեք, ժողովուրդ ջան։ Իսկ հոկտեմբերի 27-ը եղավ, որ այդ Վազգեն Սարգսյանի անունով հետո փողոց անվանակոչվեր ու այդ փողոցի վրա, ուրեմն Սպայի տան շենքը իրենց անունով անեին։ Ու հիմա այս մարդուն վերագրում են 2 օր է քաղհալածյալի կոչումը։ Իսկ սիրելի քաղաքացիներ, կուզեիք դուք էլ լինեք քաղհալածյալ ու արդեն գործընկերոջս ասաց 8.3 հեկտար հողամասը 44 միլիոնով ունենայիք, ձեռք բերեք, չգիտեմ ոնց ասեմ, էլի, յուրացնեիք։ Իսկ այդ ժամանակ այդ քառակուսի մետրը 83 հազար քառակուսի մետր տարածքը, այսինքն ձեռք են բերել ընդամենը 1 դոլարով, որ բաժանում ես, իրենք ձեռք են, կարող եք 1 դոլարով հող ձեռք բերեիք։ Կուզեիք քաղհալածյալ կոչվեիք, բայց Կասկադում 2 հեկտար հողամասը 39 միլիոնով ձեռք բերեիք։ Կամ քաղհալածյալ լինեիք ու Պարոնյան 8 հասցեում մի ամբողջ շենք ձեռք բերեիք, այնպես որ Ռոբերտ Քոչարյանին քաղհալածյալ մի ասեք, ոնց որ մեր իմ սիրելի ֆիլմում է ասում, կտոր մը երկնքում, անառակին հրեշտակ մի ըսե, մեղք է։